Sombardas. Hello. Ay, sens kampanya yev mer vechetinkan hesapertsuma kanaykur. Yes, kavatsam ekam inji uhaki tren thohom. Ay, vorovet ev stagh gdmeri vori mechits. Չա, նաթա դուք ինձ չեք թողում։ Թողում եք, ոսը դու չես հասցրել։ Լավ, դա կնայեք, խնդրում եմ, որ մեր վիճույքն չի նկարեցի, այլ մենակ վերջնում ես նկարում, բայց դե հլը դեռ շարունակվում է։ Այս վիճույքն իմ մոտ ինձ համար է շատ լավ։ Շատ լավ չիպսեր կերան կամ ինչ արեցինք ոնց պետք էր։ Հաջորդ անգամ, եթե դու երկուսից լինի 10-ը հետևորդ, ես զակացած եմ անելու իսկական վիճերինկա, բերելու եմ 20,000 դրամ, ու սաղ ընկերների սանվճար ուղակի տանելու եմ տաշիր պիցա, կամ էլ KFC։ Հաբո։ Նայեք, հավաքում եմ։ Ես 30,000 կբերեմ։ Հենց մոտ 10 պապիշիկ լինի, 30,000 կբերեմ։ Հավաքում ենք 10-ը հետևորդ։ Ու գնալու ենք ռեստորան։ Ու գնալու ենք 50,000-ով։ Թանկ ռեստորան։ 50,000-ով։ 50,000 դրամով կգնանք ատմիջած կանենք մի շամպանսկի։ Կգնանք բիզնես զալով Նյու Յորք։ Լավ էսի կատակեր։ Բայց 20,000 դրամ ես կբերեմ անպայման։ Սաղ պատի տամ, եթե հավաքեք 10-ը հետևորդ այս ամսվա ընթացքում, դա լայց է, արագացրեք։ Օգոստոսը մնաց, 10-ը հետևորդին մնաց 8-ը հետևորդ։ 10-ը հետևորդին մնաց 8-ը, խնդրում եմ, հավաքեք, լայքեր դրեք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես քեզի կասեմ, հա, եթե ես հավաքեմ 10-ը հետևորդ, ես վիճերինկա եմ զակատի տանելու 20,000 դրամով։ Որըլդ ինչ ես անում արա։ Սերիոզնի, չեմ խապում։ Այո, եմ խոսալու։ Նայք, հավաքում ենք ու հիմա վիճերինկայի մասին։ Շատ կայֆ է, կայֆ է, խոսացին։ Բալուս! Ամենատոշը ծերվել վիճը պարմյասկի։ Պրիվետ, բարե։ Բալուս! Բալուս են հայայի տանի։ Մենք Հայաստանից ենք, մի զարմացեք ոչ թե Ռուսաստանից, ինչ որ Մոսկվայից։ Բալուս ձեզ բարեմ։ Բալուս, ապիրատը ռասկլնես։ Այս էլ բաց պոր։ Ապե, բեր շորցը նկար եմ ենակ հապապեր։ Արի իմ հետո իտ սոնի ադյան։ Բեր շորցը նկար եմ, ապե։ Չէ, շորցը նկար եմ այլ վիդյա մարություն։ Արի իմ կուրա։ Եկե կնանք տրի նոր միատ ձեզի։ Արի իմ Я тоже могу. Я тоже могу. Но не так. На. Подержи. Туда. Что-то. О, нормально. Сюда. Сюда. Hello, my operator range card. Hello. Wow. Is this Լավ դա, մեր կամերայի զարյատկան հեսա պրցնելու է, խնդրում եմ, ես ձեզի ասում եմ, պահկա, ու 10 հետևորդին ես բերելու եմ 20,000 դրամ, 20 հետևորդին այս ամսվա, ես կբերեմ 40,000 դրամ, մալադեց,